Ուրեմն այս աթաղամասը, որ դուք մանկապարտեզ եք սարքել, հիշում եք, եկել եք, գնացել եք, դրա տարածքի մի մասը մեր դպրոցի տարածքն էր, 20 տարի առաջ մեր գյուղապետը հայտարարեց, մանկապարտեզը սարքեցիք, շատ շնորհակալ ենք, բայց այդ դպրոցը մնաց։ Այդ դպրոցն էլ է հերթի մեջ է։ Հերթի մեջ է, թե Սերժի տարածքն է։ Ինչ Սերժի տարածքն է։ Եթե Սերժի տարածքն է, դպրոցի տարածքը հետ կվերցնենք այդ։ Մենք շատ ենք խնդրում, շատ ուղղակի։ Հիմա գործող դպրոց է։ Չէ, չկա, դպրոց չկա։ Դե տարածքը Սերժի պես են վերցրել, դղյակ է սարքել։ Դղյակն է։ Դպրոցն է գալիս են այստեղ։ Ոչինչ, սկսել ենք դղյակների վերադարձը հերթով, որը ապօրինի է, էս էլ է կարևոր, որովհետև ինչ պատճառ կա դուխ գցելու։ Գիտեք ինչ, պարոն վարչապետ, աշխատեք շատ մի ներվայնացեք, ամեն չարժողի դեմը։